Այսօր խոսել ենք մի մուլտֆիլմի մասին, որը կոչվում է SpongeBob քառակուսի տաբատ, բայց չեմ համեմատելու հին Եգիպտոսի աստվածների հետ, ոնց որ արեցինք դա հարյուրցարքայի դեպքում, այլ պատմելու եմ իրականությունը։ Իրականությունը, որը շատ հեռու է մուլտֆիլմի իրականությունից։ Նախ հիշենք, ինչ կերպարներ կային այդ մուլտֆիլմում։ Ծովային SpongeBob-ներ, ծովաստղ Պատրիկը, ութոտն ու Squidward-ը, Sheldon Plankton-ը, Mr. Eugene Crab-ը և Larry Lobster-ը, էլի կային, բայց նրանց մասին չեմ խոսա։ Ծովերի խորքում, կորալների մեջ ապրում է ծովային SpongeBob-ը, որի ներսում ապրում են Larry Lobster-ի ամբողջ ցեղը։ Այդ խեցգետնակերպեր գիտական անունը Alpheus Digitalis է։ Ուրեմն SpongeBob-ը այդ Larry-ի ամբողջ ընտանիքի համար հատուկ նյութ էր արտադրում, որը կարգավորում է նրանց բազմացումը, ու քիչի կարգավորում է բազմացումը, թենց Larry Lobster-ի ամբողջ սերնդին դարձնում է աշխատավոր, որոնք մաքրում ու իստակում են իր օրգանիզմը։ Որոշներին է դարձնում է զինվոր, որ պաշտպանեն իրան։ Իսկ ումից է պաշտպանվելու SpongeBob-ը? Շատերից, բայց հատկապես իր ամենամոտ ընկերոջից։ Ինչքան էլ անհավատալի է, բայց Bob-ի ամենամոտ ընկեր Պատրիկը ծովաստղա ու իրականում որսում է ծովային սպունգների, բայց Larry-ի ցեղը ուրա, որ Պատրիկը Bob-ին կարենա նեղացնի։ Պատրիկը հենց գալիս է ուտելու, Larry-ները հարցակում են ու քշում են, որ իրանց տիրոջը չնեղացնի։ Չնայած նրա, որ Bob-ը ստրկացնում է Lobster Larry-ան ցեղին, բայց նրանցով չի սնվում, այլ սնվում է Sheldon Plankton-անցով։ Ուղղակի ջուրը անցակացնում իրա միջով ու ֆիլտրում, ով մնաց մնաց, դե Sheldon Plankton-ն էլ մնում են իրա մեջ, տենց ծերի հետ է գրեֆը անում նաև իրա ստրուկներին։ SpongeBob-ի մի տեսակ էլ կա, որը կոչվում է Վեներայի զամբյուղ։ Սրա մեջ դե նորածին Larry Lobster-իկները, որ մտնում են, ընդհանրապես ամբողջ կյանքում չեն կարող դուրս գան, որովհետև Bob-ի մարմինը դառնում է ճաղը դրանց համար։ Ճապոնիայում ընդունված է սրանց նվիրել ամուսնական զույգերին։ SpongeBob-ը Larry-ները մեջը, բայց մենակ որպես նվեր չի, որ մարդիկ օգտագործում են SpongeBob-ին, մի տեսակ էլ կա, որը կոչվում է զուգարանային Spunk, էլ չասեմ, թե հին հռոմեացիք ինչ էին անում դրանով, կամ ինչն էին մաքրում դրանով։ Մի եկավ ութոտնուկ Squidward-ի հերթը, դե ութոտնուկ Squidward-ը սնվում է տարբեր կենդանիներով, այդ թվում նաև Mr. Eugene-ով։ Այս Mr. Eugene Crab-ն էլ դե շատ դեպքերում ստիպված վերցնում է ծովային SpongeBob-ին, դնում է գլխին, մանա գալիս ենքան, միջև Bob-ը կպչում է իրա ջանից, այդ ձևով թաքնվում է Squidward-ից ու իրա նման գիշատիչ անդերներից։ Այդ Mr. Eugene-ների լատինական անունը Dromia Dormia է։ Ոնց տեսակ էս մուլտֆիլմը ամբողջովին սննդային շղթայա իրանից ներկայացնում, Squidward-ը սնվում է Mr. Eugene-ներով, Mr. Eugene-ը օգտագործում է SpongeBob-ին որպես թաքնվելու սարք, Պատրիկն ուտում է Bob-ին, Bob-ը օգտագործում է Larry Lobster-ին ու ուտում է Sheldon Plankton-ներին, այսինքն բարդ հարաբերությունների մեջ են իրականում։ Եթե սիրում ես հեքիաթային աշխարհ, ուրեմն շարունակի մուլտֆիլմին հավատալ, իսկ եթե կուզես իմանալ ճշմարտությունը, ուսումնասիր կենդանական աշխարհը։